ներկայացումը Հայաստանի կառավարության 2015 թվականի մայիսի 27-ի անվճար կամ արտոնյալ պայմաններով վերարտադրողականության օժանդակ տեխնոլոգիաների կիրառման բժշկական օգտության սպասարկման կարգն ու շահառուներին ներկայացվող պահանջները սահմանելու մասին 526 M որոշման մեջ փոփոխություններ կատարելու կառավարության որոշման նախագիծը, որով սահմանվում են անպտղության բուժման և հաղթահարման նպատակով պետության կողմից երաշխավորված անվճար պայմաններով հետազոտությունների և բուժման, այդ թվում վերարտադրողականության օժանդակ տեխնոլոգիաների կիրառման, բժշկական օգտության սպասարկման ծավալները, որոնք են անպտղության պատճառագիտության որոշում և բուժում, վերարտադրողականության օժանդակ տեխնոլոգիաների կիրառում արհեստական սերմնավորման մեթոդով առավելագույնը 6 փորձ, արտամարմնային բեղմնավորման իրականացման 1 փորձ, հավելյալ սաղմերի ստացման դեպքում սաղմերի երկրորդ և երրորդ տեղադրումները արգանդի խոռոչ, իսկ արտամարմնային բեղմնավորման երկրորդ փորձը իրականացվելու է պետության կողմից 50% մասնակցությամբ։ Բուժօգնության նշված ծավալներից օգտվելու իրավունք ունեն 2 տարի և ավել անպտղություն ունեցող, բացարձակ ցուցումների դեպքում առանց 2 տարվա սահմանափակման անձավակ զույգերը, երբ ամուսիններից մեկը հանդիսանում է զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին ՀՀ օրենքի 72-րդ հոդվածի առաջին և երկրորդ մասերով սահմանված զինծառայող և զինծառայողներին հավասարեցված անձինք, զինվորական ծառայության ընթացքում կամ զինվորական ծառայության ավարտից հետո զինվորական ծառայության հետ կապված պատճառական կապով զոհված կամ մահացած որդու ծնողներ, ընտանեկան նպաստի համակարգում ընդգրկված 30 և ավելի բարձր անապահովության միավոր ունեցող նպաստառուներ, հաշմանդամություն զույգերից մեկի մոտ, եթե կնոջ մոտ չկա հակացություն, և կառավարության 14 թվականի դեկտեմբրի 18-ի 1444-ն որոշմամբ սահմանված սահմանամերձ համայնքներում բնակվող զույգերը, որոնք բավարարում են հետևյալ պայմաններին, հատուկ ուզում եմ նշել, որ թյուրըմբռնման տեղիք չլինի. ամուսինները կամ ամուսիններից մեկը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության քաղաքացի և ամուսնությունը գրանցված է օրենսդրությամբ սահմանված կարգով, ամուսիններից կինը պատկանում է 25-ից 38 տարիքային խմբին, բացառությամբ զինվորական ծառայության ընթացքում կամ զինվորական ծառայության ավարտից հետո ծառայության հետ կապված պատճառական կապով զոհված որդու ծնողների դեպքում, երբ առավելագույն տարիքը սահմանվում է 42 տարեկան կնոջ, առկա է զույգի գրավոր դիմումը, անամնեզում առկա է անպտղության պատճառագիտության համալիր հետազոտման բացակայություն, անամնեզում արտամարմնային բեղմնավորման ոչ ավելի քան 2 փորձ և արհեստական սերմնավորման ոչ ավելի քան 3 փորձ։ Նշված դեպքերում ուղեգիրը տրամադրվում է բուժհաստատությունում այդ նպատակով ստեղծված հանձնաժողովի կողմից, իսկ արտամարմնային բեղմնավորման իրականացման դեպքում որպես նորագույն և թանկարժեք բուժօգնության տեկ ուղեգրումը իրականացվում է առողջապահության նախարարի կողմից։ Պետության կողմից երաշխավորված անվճար կամ արտոնյալ պայմաններով վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաների կիրառման բժշկական օգտության սպասարկումը չի ներառում փոխնակ մոր, դոնորական ձվաբջի և դոնորական սերմնաբջիջների ստացման ծառայությունները։ Նախագծերի ընդունման ակնկալվում է բարելավել անպտղությամբ տառապող զույգերի իրավունքների իրացումը, սահմանել մեխանիզմեր բնակչության որոշ խմբերի անպտղության պատճառագիտության հետազոտման ու բուժման, ինչպես նաև վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաների տրամադրման և իրականացման համար, ապահովել վերարտադրողականության առողջության ոլորտում առաջացող այլ հարաբերությունների համալիր կարգավորումը, նշված նպատակի համար 2019 թվականի պետական բյուջեում արդեն նախատեսված է 210 միլիոն դրամ ֆինանսավորում, որը մենք մինչ այս պահը չէինք կարողանում օգտագործել այս կարգավորումների բացակայության պատճառով, ինչը որոշման ուժի մեջ մտնելուց հետո արագ կսկսի իրագործվել թվով 6 բժշկական կենտրոններում, որոնց հետ կկնքվեն պետական պատվերի պայմանագրեր և տարբեր հետազոտությունների մասով, տարբեր թվով զույգեր կկարողանան ստանալ այս ծառայությունները և ևս մեկ նկատառում մի փոքր տեխնիկական վրիպակ կա ձեր թույլտվությամբ մինչև ստորագրումը ուղենք վերջնական տարբերակի բերելով։ Շնորհակալություն։ Պարոն Թորոսյան, այս որոշմամբ մենք ինչ ենք փոխում մարդկանց կյանքում։ Մենք նոր ծրագիր ենք սկսում, որ մինչև հիմա չի եղել, այսինքն առաջ եղել է այս 7 թվականին, բայց չի գործել։ Այո, հետո ընդհատվեց, որովհետև գնահատվեց, որ անարդյունավետ այդ ծրագիրը։ Այո, դրա համար մենք այս փոփոխությունները իրականացրեցինք շահառուների թվի հստակեցումով, որ իմանանք ով կարող է օգտվել, և ինչպես նշեցի, դրանք զինվորականներ, նրանց ընտանիքի անդամներ։ Իրոք է, հիմա այս հետևյալ հարցն է ծագում, հիմա այս որոշմամբ, այդ կառավարության որոշմամբ մեջ նսված շրջանակի բոլոր շահառուները
կարողանալու են օգտվել ծառայությունից, թե մենք էլի են հին մեխանիզմի մեջ ենք, երբ որ ասենք տարվա կեսից հատկացված գումարը ավարտվելու է, և մենք մարդկանց ասելու ենք, չէ։ Պարոն վարչապետ, ուրեմն նախ լինելու է միշտ հերթագրում ցանկացած պլանային բժշկական ծառայության համար, և երկրորդը ստեղ նախապայմանները այնքան շատ են, այսինքն մենք ուզում ենք, որ գումարը ծախսվի էֆեկտիվ, բոլոր ցանկացողները, չէ՞ որ համապատասխանելու են այդ պահանջներին բժշկական առումով։ Չէ, այդ պարզ է, որ բոլոր, հիմա պարզ է, որ ոչ բոլոր անպտղությամբ տարապող զույգերն են, որ այս ծրագրի շահառու են, դա պարզ է, այսինքն կան որոշակի սոցիալական խմբեր, որոնք կառավարության, և դուք ձեր խոսքում դա նշեցիք, խոսք հարցս ուրիշ բանի մասին է, այս ձեր նշած շրջանակի, որոնք համապատասխանում են կառավարության որոշման շրջանակին, բոլոր շահառուներին մենք կարողանալու ենք սպասարկենք, թե էլի ստենդի… Նույն տարվա մեջ բոլորին իհարկե ոչ, բայց մենք կարողանալու ենք տարեկան առնվազն 85 զույգի անել օրինակ արտամարնային բեռնավորում։ 85 զույգի սա նշանակում է, որ 100 զույգի պոտենցիալ շահառուների շատ չնչի մասին ենք մենք իրականում։ Դե գումարին համապատասխան տեխնոլոգիաները… Չէ, դա եմ ասում, պետք է հստակ ասենք, որ էլի սա դեռևս, ասինքն եթե life for stand ծրագրում մենք կարողացել ենք այլ վիճակի հասնենք, այս ծրագրում մենք էլի ընդամենը այս որոշման հատկացված գումարի ծախսման մեխանիզմն ենք որոշում, և էլի մարդիկ հերթագրվելու են, ինչ սկզբունքով են հերթագրվում, պարոն վարչապետ, ոնց է որոշվելու, ով է առաջին, ով է չորրորդ, ով է 15-րդը, որտեղ այս ծրագիր իրականում նախկինում հենց այդ պատճառով է դադարեցվել, և ես սրան որպես ազգային ժողովի առողջապահության հանձնաժողովի անդամ առնչվել եմ, որովհետև ասենք 200 միլիոն ենթադրենք հատկացնում ենք, բայց իրականում շահառուների շրջանակը շատ ավելի լայն է, և ոնց են մարդիկ հայտնվում այդ ցուցակներով, էլ ծանոթով, բարեկամով, միջնորդով և այլով, և ոնց ենք այս հարցը լուծում։ Պարոն վարչապետ, նախ թույլ տվեք այդպես չորակել այս ծրագիրը, որ մենք ինչ-որ բան ենք անում, մենք նոր ծրագիր ենք սկսում, որ կարող է բազմաթիվ ընտանիքներին պարգևել երեխա, անկախ նրանից, որ դրանք չեն լինի այն բոլոր ընտանիքները, որոնք որ ուզում են այդ երեխան, հատկապես, որ բոլորի մոտ միևնույնն է չի էլ ստացվում, այսինքն ծրագիրը միանշանակ դրական է, հատկապես քաղաքական մեսիջինգի հաղորդագրության առումով, որ պետությունը գումարածախսում նաև օժանդակ վերարտադրողական թանկ տեխնոլոգիաներով ընտանիքներին օգնելու։ Երկրորդը, ուրեմն 6 բժշկական կենտրոնները, որոնք որ մասնագիտացված են այդ ծառայությունները մատուցելու առումով, ունենալու են հանձնաժողովներ, որտեղ ասեցի, առաջինը բժշկական ցուցումն է, ու ընդհանրապես երաշխիք չկա, որ լինելու է օրինակ 1000 զույգ, որոնք որ ունենալու են այդ ցուցումը, այսինքն ցուցումով զույգերը, որոնք որ համապատասխանում են այս կրիտերիաներին, շատ չեն լինելու հազարներ, կարող է լինեն հարյուրներ, որոնց մենք ըստ հերթականության, ըստ դիմելիության սպասարկելու ենք, այս տարի կսպասարկենք 85 զույգ, մյուս տարի ևս 85 զույգ, և այդպես շարունակ, եթե ավելի աճ չլինի բյուջետային ծրագրի։ Շատ լավ, բայց ես իմ խնդիրը ի՞նչ է, որ հիմա այս որոշման մասին իմանալով մարդիկ հարյուրներով և հազարներով գնալու են որ ծրագրից օգտվելու, մենք պետք է մարդկանց շատ հստակ բացատրենք այս գլխից, թե այդ ծրագիրը ում վրա կարող է տարածվել և ում վրա չի տարածվում ի սկզբանե, որպեսզի այդ մարդը չգնա իրան ասեն, չէ, ես քո մասին չի ինք ասի, վա ինձ խաբեցին, ես մեկ, երկրորդը, մենք ունենք ենթադրենք, նախ գիտենք մոտավորապես ինչ շահառուների թիվը ինչքան է պոտենցիալ, ունենք որևէ գնահատական։ Անպտղության տոկոս գիտենք, որը շատ բարձր է, բայց բոլորը չի, որ այս տեխնոլոգիաների կարիքը ունեն, ասենք։ Կներեք, հիմա մենք այս որոշման շահառուների մոտավոր փորձագիտական գնահատականը ունենք, թե չունենք։ Չունենք, որտեղ շատ։ Բան չենք սենց որոշում կայացնում։ Պարոն վարչապետ, ես ասացի, մեր դրած սահմանափակ ֆինանսավորման շրջանակներում մենք կարողանում ենք այդ թվով շահառուներ սպասարկել։ Չէ, բայց պրոբլեմը հետևյալի մեջ է, դուք ասում եք տարեկան մենք 80 հոգու ենք, 80 զույգ ենք սպասարկել, ճիշտ է, 700 զույգից ոնց է որոշվելու, որ 80 զույգն են այս տարի սպասարկվում, դա արվելու է ծանոթ խնամի բարեկամ, ով ում հետ ավելի մոտիկա, ով ավելի արագ, որտեղ կարում հասնի, և դա պրոբլեմը առաջացնում,
Ասենք ծանոթի, մենք անընդհատ ենք ասում, գալիս ենք էլի նույն կետին ենք հանգում, որ ծանոթի մեխանիզմով աշխատելու։ Բացատրեք այն օբյեկտիվ մեխանիզմը, որը այդ 1000 շահառուից ընտրելու է 80-ին առանց որևէ այլ մեխանիզմի գործարկման։ Պարոն վարչապետ, եթե դիմում ազույգը բոլոր նշված կրիտերիաներով, որը որ ես արդեն ասացի, այսինքն չկա տարընթերցում, թե ումա հասնում, ում չի հասնում, հստակ գրված է, ես նորից կարող եմ ընթերցել, եթե ուզում եք։ Պարոն Թորոսյան, լավ չենք հասկանում իրար։ Հասկացա, կրիտերիաները պարզա կարելի է կարդա, բայց այն կրիտերիան, որոնք մենք նախատեսել ենք, դուք չունեք փորձագիտական գնահատական, թե այդ կրիտերիայով Հայաստանում քանի մարդ կա։ Եթե դուք չունեք փորձագիտական գնահատական, կարող է լինել վարկած, որ այդպիսի զույգերի թիվը 4000 է։ Եվ մենք մի րոպե, եւ մենք 4000 հիմա մարդուն ասում ենք, այ դուք այս կրիտերիային համապատասխանում եք։ Եվ մենք արդյունքում այս տարի կամ ամեն տարի սպասարկելու ենք 80 զույգի։ Հիմա հարցս հետեւյալն է. 4000-ից 80-ը ոնց են ընտրվելու, բոլորն էլ այս շահառուների խմբի մեջ են, կրիտերիաներին 100% համապատասխանում են, ընտրվելու են ծանոթով, խնամիով, բարեկամը, որովհետև ուրիշ սկզբում, որ դուք ասեք, այ մենք ունենք այսպիսի ֆիլտր, կամ ունենք էլեկտրոնային գրանցման համակարգ, ով շուտ գրանցվեց, ինքը կլինի, ոնց են այդ 80-ը որոշելու, այդ 80-ը որոշվելու է կոռուպցիայով, ուրիշ տարբերակ ուղղակի չկա, կամ ծանոթով, կամ բարեկամով, եթե 100 անգամ այդ թեմայի հետ ես առնչվել եմ։ Կարելի է պատասխանեմ։ Խնդրեմ։ Պարոն վարչապետ, ուրեմն նախ 4000 թվի մասին խոսք չի կարող գնալ, որովհետև եթե գումարում ենք այն բոլոր մարդկանց այդ տարիքային խմբում, որ համապատասխանում են, դա մի քանի տասնյակ հազար մարդ է լինում, որոնց որ տոկոսներով, ասում եմ, մի քանի 100 հոգի է լինելու համապատասխանող այս ցուցանիշներին։ Իսկ ինչու չունենք տվյալներ, որովհետև չի եղել ծրագիր, որ լինի դիմելիություն ու մենք հաշվառենք այդ զույգերին, որոնք որ ունեն անպատղություն։ Մենք ունենք միջին ստատիստիկական թվեր, ասենք մեր նման երկրներում ինչքան անպատղության տոկոսը, օրինակ։ Երկրորդը, դիմելությամբ ինչպես ցանկացած պլանային միջամտություն, եթե հիմա ինչ որ մեկը էլի գալիս է լեգապարկի քարի վիրահատության եւ կա սահմանապակ բյուջե, միևնույն է իրենք հերթագրվելու է հաջորդ անգամ, այդ հերթագրումը արվում է էլեկտրոնային, մեր էլեկտրոնային առողջապահության համակարգի միջոցով, ու ես անձամբ ինքս նույնիսկ կարող եմ նայել, թե քանի մարդ է հերթագրված, օրինակ որևէ բժշկական կենտրոնում պլանային հերթական վիրահատությունների համար, նույն կերպ լինելու է այս ծրագրում, այսինքն բոլոր դեպքերը միանգամից գրանցվելու են, ովքեր որ ունեն ցուցում բժշկական, մնացած բոլոր դեպքերը մերժվելու են, որովհետև ասացի, կրիտերիաները այնպես են դրված, որ գումար չվատնվի, որտեղ կարող է զույգերը ուզենան շատ անել, բայց մենք ունենք բժշկական ստատիստիկա, օրինակ եթե երկու անգամ չի ստացվում, երրորդ անգամ չեն անում, ինքը բավական կենսունակ ծրագիր է միանշանակ։